Pare lung rumba. Între lung matanimele tiri acala filmi sau întregă. Ես մամնա որում եմ Ֆրոդոին, իսկ դու Էլֆնես, Էլֆը։ Ինձ վստահված է մատանին, որը պետք է տանեմ, հասցնեմ ճիշտ ճանապարհին, եւ այդ ընթացքում նա շատ անջանքների, ինչ որ փոչընդոտների միջով միջով փորձում անցնել, ես եմ ինչպես միշտ հայտնվում է Շուշանը եւ ինձ ցույց է տալիս ճիշտ ճանապարհը, որ ուղղությամ պետք է շարժվի։ Լարվածությունը եւ վախը ավելին է, քան երբեւե։ Արդյոք հաճույք դժվար պարա, որովհետև բարդագույն երաժշտությունը, ռիթմի տակտերը շատ դժվար լսելի են, ինքը ավելի շատ չկա այդ ռումբայի տակտերը, դիտմամբ է վերցրած երաժշտությունը, դրա համար երաժշտությունը բարդ։ Բարդա, շատ բարդա։ Microfonul gătreți, ce? Գևորգ եւ Շուշան։ Շուշան արի։ Շուշան մի հատ հատուկ ծափարություն է։ Եվ լսում ենք, Վարդուի խնդրեմ։ Բրավո Գևորգ։ Շատ ապրես։ Մինչ հիմա պարող զույգերի մեջից դու տարբերվեցիր ինձ համար քո համարձակությամբ։ Հրաշալի այդ ոտքդ ո՞նց կարողացար ականջին մոտեցնել։ Շատ ապրես։ Կամ ականջը ոտքի։ Կամ ականջը ոտքի։ Շատ գեղեցիկ բեմադրություններ, մոդեռնացված էր, լուծումները օրիգինալ էր։ Քրիստինա, շնորհակալություն գեղեցիկ կատարման համար, բեմադրելու եւ այն գեղեցիկ ներկայացնելու։ Զույգում գիտեք դուք կոլորիտային զույգ եք եւ ձեզանից շատ հետաքրքիր պատմություններ կարելի է կերտել եւ ստանալ։ Դու բոլոր տվյալները ունես։ Յուրաքանչյուր վարժություն ուներ իր ավարտ ձեռքով էր վերջանում ցանկացած վարժությունը։ Շատ համարձակ էր քո կողմից նման պահումներով, օրիգինալ լուծումներով բարը ներկայացնել մեզ։ Շատ գեղեցիկ էր, ապրեքից դուր եկավ։ Պարոն Կարապետյան, լսում ենք։ Ինչ դարձի։
Իսկապես ձեր բրավոները։ Բայց։ Չէ, ես ուզում եմ ասեմ, իսկապես բանը եղեցիկ, բայց բարդ երաժշտություններ են տրված, եւ միգուցե լավ էր, որ տենց էր, բայց իմ կարծիքով ավելի շատ ժամանակակից պարեր ռումբայի էլեմենտներով, հա, որովհետեւ դա ավելի բարդ ճանապարհ է իհարկե Քրիստինան ընտրել, կային ռումբայի էլեմենտ, բայց հիմնականում սա ազատ բեմադրություն էր, մոդեռն պարեր, որը սկսնակ պարողի համար իհարկե շատ ավելի բարդ է արելու համար, բայց Գևորգիմը ստացվեց, ինչի՞, որովհետև Գևորգը լուրջ է մոտելում ամեն ինչին, եւ ամենակը Գևորգը մի հատ շատ լուրջ պլյուս ունի, ունի լավ ձեռքեր, իսկ ռումբայում եւ նմանտեղ ձեռքերը շատ-շատ կարեւոր են, այստեղ ոտքերի քուիկ ստեփչի արագություն ապահովելու բան, այստեղ ձեռքերը շատ խոսում պետք է լինեն, ինչ որ կումոտ ստացվում է, ինչ որ դու կարողանում ես անես։ Ինձ համար դուր եկավ, մի գուցե ասեմ մի ուրիշ անգամ մտածեք երաժշտությունը, մի քիչ թող ավելի պարզ լինի, որ ավելի կոնկրետ լուծվեն բոլոր այդ բաները, կվադրատները բարային։ Ես ձեզ շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Սերգեյ, ինչ ես գրանցել մեզ հետ արքիրը, ասա։ Հա, ուզում եմ հասկանամ, ինչ գնահատական կարելի է դնել, իսկապես շատ բարդ էմոցիոնալ բան ներկայացրեցիք, ամեն զգացվեց, ապրեցինք ձեր հետ միասին, ինչու ավարտվեց, չհասկացա, մեջքով էի կանգնած, ինչու բան ցտվեցի, կա ինչ որ մատանի ստերեոտիպ, հա։ Ամենայն դեպս ինչ որ ուզում եք ասել, ես ամեն ինչ հասկացա։ Հավատացիր պատմությանը։ Այո, այո։ Վերջ, կարող եք հավատալ։ Լավ պատմություն։ Քրիստինա։ Երևի հիմա ինձ ամենաբարդը կլինի խոսել, բայց ասեմ, որ այս ֆիլմը շատ եմ սիրում եւ այս սաունդթրեքը, այս ֆիլմին գրված հենց այս երգը շատ-շատ եմ սիրում, Into the West, ճանապարհ դեպի Վաստոկ, The West։ Այո։ Եվ հենց Գևորգին տեսա, միշտ նմանացնում էի Ֆրոդոին։ Անկա հենց տեսնում էի, ասում ինքը Ֆրոդոին է նման։ Կարծում եմ Ֆրոդոյի կերպարը Գևորգի մոտ ստացված էր։ Այո։ Շատ նման էր եւ ինքը պատասխանատվությամբ էր մոտեցել այս գործին, ես քեզ դրա համար շնորհավորում եմ Գևորգ ջան։ Իսկապես, շնորհակալություն։ Կարծեմ խոսքը դերասան Էլայջա Վուդ, չէ՞, կարծեմ Վուդին, այ դերասանի մասին է խոսքը, որ նման էս, այո, շատ։ Իդեպ լինզաներ ա դրել, չգիտեմ, մոտիկից որ ցույց տակ, ինքը ամբողջովին մտնում է կերպարի մեջ, հա, ցանկացած բարին լուրջ ա վերաբերում, հատկապես այս բարին եւ այս կերպարին շատ լուրջ, մատանին ցույց տուր, մատանին հրաշներ գործում ա, օրինակ եթե գործեր ինչ կաներ։ Ինչ կա, ինչ։ Միած սառը ձմերու կպատվիրեի։ Տնաշ են, ուրիշ բան չկա պատվիրում։ Ես բայն եմ ուզում։ Բայց ոչ, ոչ, ուրիշ ոչ, բա։ Հա, ձմերու կա բերեք, ստուդիո կա ձմերուկ։ Չունենք։ Սորի։ Կտաս ես հետո կարքի մի բան կուզեմ, դուր։ Չնայ, ափսոսում ա, գիտես։ Ես էլ եմիշ կուզեմ, լավ, մի ներվի։ Ե, ճանապարհում ենք։ Երդ ես Շուշա, բրաո։ Շուշան, շնորհավորում եմ ձեզ։ Գևորգ, հետո ձմերու կամպայման բոլորս միասին կուտենք, իսկ հիմա որ կերպար, որ ֆիլմն ես շատ սիրում, որ կերպարին ես ինքդ քեզ նմանեցնում։ Շատ դժվար է հարցեր, ֆիլմերից շատ ֆիլմեր կան, որ սիրում եմ, բայց կերպարներից Մոնիկա Բելուչի կերպարն եմ սիրում։ Որ ֆիլմում։ Բոլոր ֆիլմերում։ Որ բոլոր ֆիլմը հենց իրեն ես շատ սիրում։ Այո։ Այո, այսօր մեր մոտ Աստղաբույլ է, Լեոնարդո Դա Վինչի, Մոնիկա Բելուչի, հուսով եմ նրանք մի օր մեզ կնայեն ու ձեզ էլ շատ կսիրեն, թե որպես դերասան, թե որպես արտիստ, թե որպես երգիչ, հարգելի ժյուրի, խնդրեմ, սպասում ենք ձեր գնահատականներին։ Քրիստինա 7 Սերգեյ 8 Վարդուհի 7 Գագիկ 7 Երևս ամենաբարձր գնահատականներն են, շնորհավորում եմ հարգելի հեռուստադիտողներ, եթե ձեզ ևս զուր է եկել, ապա քվիարկեք, Գևորգ և Շուշան զույգի հերթական համարն է, 07